Երկրում մարդկային ռեսուրսի ճգնաժամ կա, Փաշինյանն է ֆիքսել, ասում է 2018-ից սկսած դժգոհություններ ու բողոքներ է լսում ստանում, որ կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում, դրա պատճառն ըստ Փաշինյանի հենց այդ ռեսուրսի ճգնաժամն է։ Իսկ գիտեք ինչի է ճգնաժամ, որովհետև մի երկրում, որտեղ բնակավայրերի 70 եւ ավել տոկոսում մանկապարտեզ չկա, երբ որ դպրոցների 70 եւ ավել տոկոսը կիսաավերված է ֆիզիկական եւ բովանդակային առումով, չի կարող այդտեղ չլինել կադրային սով։ Քաղաքացիներ կան, որ աշխատանքի ընդունվելու աշխատանքով ապահովելու համար նամակներով դիմել են Նիկոլ Փաշինյանին։ Նամակներ գրողների գրագիտության աստիճանը Փաշինյանին նյարդայնացրել է։ Մարդը ինձ ես կխելագարվեմ ուղղակի։ Մարդը ինձ նամակ է գրում։ Մարդիկ ասում են, ո՞նց ասում են, բայց ինձ աշխատանք չես տալիս, պարոն վարչապետ։ Ասում ենք, նայում եմ այդ տեքստը իմ գրած 4 նախադասություն է, մեջը 17 հատ ուղղագրական սխալ կա։ Ես վերջերս մեկին չդիմացա, պատասխանեցի, ասացի հարգելիս, բայց ասենք գոնե նամակ գրելիս մի հատ տեքստիդ նայ էլի, մի հատ դու չես համարում, որ դու քո կրթությամբ մի հատ պետքա զբաղվես։ Ջղայնացած նամակ հետ գրեց, ասեց չհասկացա, դու մտածում ես ես կրթություն չունեմ։ Նիկոլ Փաշինյանը դժգոհեց նաև քաղաքացիներին վարորդական վկայականներ տալու գործընթացից։ Դրանց մեծ մասն ըստ նրա կեղծ են։ Շատերը ավտոմեքենաներ ունեն, սակայն վարելու հմտություն չունեն։ Նա պատմեց, թե օրինակ ինքը ինչպես է լրագրությամբ զբաղվելու տարիներին վարորդական վկայական ստացել։ Երբ որ ստանում էի, հայտնի լրագրող էի, ես որ ծնկաչող աղաչեի էլ, ինձ չէին թողի, որ ես քննություն տամ։ Ես հələ բանին այդ տարածքին մի 300 մետրի վրա բերին իմ բանը տվին, ասին գնա ստեղից, շուտ հնարավորինս շուտ ստեղից գնա, գործ չունես մեզ հետ։ Փաշինյանը փաստում է ամեն տեղ է այս վիճակը, ներառյալ կառավարման համակարգը։ Եթե կարելի է վարորդ լինել, չիմանալով մեքենա քշել, ինչի չի կարելի լինել կառավարիչ չիմանալով կառավարել։ Ինչի։ Եթե դա հանրության մեջ կոնսենսուս է, որ կարելի է տենց, ինչ տարբերություն, ինչ մեքենա ես վարում։ Հայաստանում տարեցտարի ավելացող վթարներն ու զոհերի մեծ թիվը հանրային ու անվտանգության մեծ խնդիր են դարձել, ասում է կառավարության ղեկավարն ու եզրակացություն անում։ Անհրաժեշտ է Հայաստանում վարորդների ատեստավորում անցկացնել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։